Նա ուղակի լույս է։ Այսպես են բնութագրում նրան ընկերներն ու մտերիմները։ Փոքր հասակից Ազատը երկ մտում էր, ընտրել դատախազի, թե բժշկի մասնագիտությունը։ Ի վերջո ընտրեց առաջինը, քանի որ իր համար օրենքը գերակա էր։ Ազատը չէր սիրում վիճաբանությունները։ Նա ընկերական շրջապատում հարթում էր բոլոր վեճերը և բոլորին ասում. «Աստված ինչ տվել է, գնահատեք, ժպտացեք, դա է կարևորը»։ Ազատը մշտապես ընտանիքի կողքին էր ցանկացած իրավիճակում։ Նա ոչ թե որդի էր, այլ ընտանիքի հիմնարար սյունը, իսկ եղբոր համար ոչ միայն օրինակելի եղբայր, այլև որպես հայր։ Ազատը սրտի բնածին արատուն էր և կարող էր նույնիսկ չծառայել, սակայն երբ հասկացավ, որ ծառայության չմեկնելը կարող է խոչընդոտ դառնալ նրա դատախազ դառնալուն, որոշեց. «Ես ծառայելու եմ անուն հայրենիքի»։ 2020 թվականին ծավալված մարտական գործողությունների ընթացքում Մարտակերտից ջրական տանող ճանապարհին մեքենայի պայթունից զոհվում է նաև Ազատ։ Ազատը դիմադրություն էր անարդարության, վախի ու պատերազմի և հավատ ընտանիքի ու ընկերների։